Ֆրանսիացի ժողովրդի վստահության քվեն ձեր աշխատանքի ամենաբարձր գնահատականն է, Փաշինյանը շնորհավորել է Մակրոնին։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները պայմանավորվել են սահմանազատման հանձնաժողովի վերաբերյալ հանդիպում անցկացնել։ Մոսկվան աջակցում է Բաքվի եւ Երևանի միջև համաձայնագրի բանակցություններին, Ռուսաստանի արտգործնախարարություն։ Սուրեն Պապիկյանը Ղազախստանի դեսպանին է ներկայացրել սահմանամերձ շրջաններում վերջին զարգացումները։ Հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցին նվիրված հիշատակի արարողություններ են տեղի ունեցել Երուսաղեմում եւ Լիբանանում։ Ռուսաստանի եւ Ուկրաինայի պատվիրակությունների դեմ արդեմ նոր հանդիպումը կարող է տեղի ունենալ, երբ առարկայական պայմանավորվածություն լինի, Ռուդենկո։ Ուկրաինան չի հրաժարվի ՆԱՏՕ-ին անդամակցելու մտադրությունից, Ռադայի խոսնակ։ Միացյալ Նահանգները հազիվ թե կարողանա հետևել, ինչ է կատարվում Ուկրաինային փոխանցված զենքի հետ, Ամերիկայի պաշտպանության նախարար։ Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսի 3 նոր դեպք, առողջացել է 13 քաղաքացի, մահվան դեպք չի գրանցվել։